վառ օրինակն է այս պրոցեսը, թե ինչպես էնտուզիաստների գաղափարը լիովին նոր տեղում, առանց որևէ նախնական կառույցների, սարքերի եւ այլն, ստեղծեց մի բաժանմունք, որը 20 տարում հասավ այն մակարդակի, որը կարողանում ենք ներկայանալ եւ թե Հայաստանի մեջ, թե արտասահմանյան մեծ գիտական եւ մասնագիտական հարթակներում։ Արդեն 20 տարի է, ինչ Իզմիրլյան բժշկական կենտրոնում գործում է ուրոլոգիական բաժանմունքը եւ ասեմ, որ այսօր մենք համարվում ենք հանրապետության լավագույն ուրոլոգիական կենտրոններից մեկը մեր բաժանմունքը եւ հիմնական տարբերությունը, առանձնահատկությունը մեր բաժանմունքի դա առաջի հերթին անձնակազմն է, առաջի հերթին կադրերն են։ Մարդիկ, ովքեր որ անձնուրացաբար նվիրված են իրենց առաքելություն իրագործելուն, բժշկելու, առողջություն եւ կյանք պարգեւելու մեր բնակչությանը։ Փառք Աստծո, որ մեր անձնակազմը ամբողջը, ոչ միայն ուրոլոգիայի, սկսած բժիշկներից, ղեկավարությունը, բուժքույրեր, մայրապետներ, ամբողջ հիվանդանոցի անձնակազմը մի ուղղությամբ, հասկանալով իրենց անելիքը, վերցրեցին այս բեռը, բերեցին եւ ինչպես ծառի վրա կան ճյուղեր, որ մեկը արագ է զարգանում, մեկը դանդաղ, մենք միգուցե այդ ճյուղերից մեկն ենք, որը այդ ծիլը, որ տվեցինք, հասանք դեպի արև եւ մեծացանք։ Տնօրինության կողմից եւ ինչպես նաեւ բաժնետիրոջ կողմից աննկատ մնալ չէր կարող եւ մեր վերադարձը մարդկանց դա լավագույն բուժսարքավորումներով ապահովելն է բաժանմունքին։ Լավագույն մասնագետը, լավագույն բժիշկը պետք է ունենա լավագույն բուժսարքավորումը։ Այդ դեպքում մենք կարող ենք ունենալ ռեզոնանսի էֆեկտ եւ այդ դեպքում մեր ջանքերը բազմապատիկ արդյունք կտան։ Բարի գալուստ ուրոլոգիա, այս բաժանմունք յուրահատուկներից մեկն է, որը ամբողջ ուրոլոգիայի մեջ ներգրաված թե դիագնոստիկ, թե բուժական, թե ժամանակակից մինիմալ ինվազիվ, լազերային, էնդոսկոպիկ, հեռար քարափշման բոլոր սարքերը կան, բոլոր բժիշկները տիրապետում են եւ առաջարկում է այն հիվանդին այն բուժումը, ինչ բոլոր օպցիաներից օպտիմալներ են։ Գիտակրթական բաժանմունք է, որտեղ զբաղվում են եւ գիտությամբ, եւ կրթությամբ։ Կրթական լուրջ կենտրոն է, կադրերի դարբնոց է ուրոլոգիական, որտեղ բժշկական համալսարանից կլինիկական օրդինատորները անցնում են իրենց մասնագիտական ուսուցումը։ Ես իմ խորին երախտագիտությունն ու խոնարհումն եմ հայտնում մեր ուրոլոգիական կլինիկայի բոլոր բժիշկներին, պրոֆեսոր Գրաբսկու գլխավորությամբ, իրենց անձնուրաց, իրենց պետականամետ աշխատանքի համար։